Վանաձայն, լավագույն և հարազատ։ Բարև ձեզ հարգելի ունգընտիրներ, Վանաձայն եթերով և թիմադեդրի էջով ձեզի հետ ենք ներկայացնելու հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ Հոյտաբյուրոյի անդամ Միջին Արևելքի պատասխանատու Լիբանանի խորհրդարանի երեսփոխան Հակոբ Բաքրատունի եւ Հոյտագի բյուրոյի կոմիտեի անդամներ շաբաթավերջին հանդիպում ունեցան Լիմասոլի փոխքաղաքապետ Դիմոս Կացիսի հետ։ Հանդիպումին քննարկվեցան Լիմասոլի հայ համայնքին դիմակրաված մարտահրավերները եւ հարաճիգայի ծրագիրները։ Երեսփոխան Հակոբ Բաքրատունի այցելեց նաև Գիբրոսի ազգային առաջնորդարան եւ հանդիպում ունեցավ թեմի կաթողիկոսական փոխանորդ Կոմիտաս arczepiskopos Օհանյանի հետ։ Հանդիպումին քննարկվեցան Գիբրահայ գաղութ հուզող հարցեր։ Ամենահայոց կարեկիներորդ կաթողիկոսի կհագալության 26-րդ տարեդարձին օրը 3 ցերպակալվեցան կարեկիներորդ կաթողիկոսին եղբայրն ու եղբորորդին։ Արդարև Վաղաշաբաթ համայնքի հանրապետություն գուսակցության տեխնազու Հարություն Մգրչյան թիմադեդրյան կրառումով հայտնեց, որ շաբաթ 1 նոյեմբերի հետ միջօրեին կաթողիկոսի եղբայրը Գևորգ Ներսիսյան իր որդիներուն հետ իբրև թե խոչընդոտած է նախընտրական քարոզչությունը։ 3 քննչական մարմինը 68-ամյա Գևորգ Ներսիսյանը եւ որդին Համբարձում Ներսիսյանը գալանավորելու եւ սերբակալելու որոշում տվավ։ Ներսիսյանները մեղադրվեցան հանցագործության եւ քարոզչությունը խոչընդոտելու արարքներ կատարելու մեջ։ Բոլորովին անհիմն մեղադրանքը գոյություն չունեցող հանցանքի համար։ Արդարև մամլո աղբյուրներ կնշեն, որ դեպքը դեղի ունեցած է այսպես։ Համբարձում Ներսիսյան 1 նոյեմբերին իր դան Թարբասին դիմաց կանգնած միջոցին իրեն մոտեցած է մարդը եւ առաջարկած է մասնակցել հանրապետություն գուսակցության գազագերբած հանդիպումին։ Անմերժած է նշյալ մարդը փորձած է համոզել, խոսած են, այնուհետև մոտեցած է Համբարձումին հայրը Գևորգ Ներսիսյանը երեքով խոսած եւ խաղաղորեն բաժնված են։ Այս բոլորը փաստագրված են դեսանյութով, որ ներկայացված է թիմադեդի էջերով։ Դեսանյութին մեջ որևէ խնդիր չկա։ Այս հանդիպումը եղած է Ներսիսյաններու դան դիմաց հանրապետություն գուսակցության նախընտրական հանդիպումեն առաջ։ Հոյտաբյուրոյի անդամ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Կալստյան 3 Էջմիածնի մեջ լրագրողներու հետ հարցազրույցի ընթացքին հայտնեց. Խորաբես համոզված եմ, որ իշխանությունը հատկապես Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ խուջաբի մատնված է, այս մեկը իրենց վերջին խաղն է, որում մեջ սկսած է խելակարիլ վախի մեջ հայտնված քաղաքական ուժի վարկակից արտահայտելով։ Հովաննավանքի մեջ գերց բادرակը անոր լավակույն ցուցանիշն էր, որովհետև եթե անգե հանենք բազմակույն բերեդավորները, վարչական համագարկը, գարկը մոլորյալներ, ապա այնտեղ հասարակություն չենք գտներ։ Ավելի քան ակնհայտ է, որ հասարակության ջնշիչ մեծամասնությունը չի բաժներ այդ վարկակիցը, որ ոչ միայն հագածքային է, այլև բիղծ վարկակից է։ Այս մեկը վերջին խաղ մնե քաղաքական այս ուժին համար, որովհետև այս մեկը սրբության այն հանգրվանն է, որուն բղձումը հայ ժողովուրդը պետք չէ հանդուրժե, նշեց պատգամավոր Կալստյան։ Պատգամավորը նաև ընդգծեց, որ քաղաքական այն քիզը, որ ցկած է այս ուժը ավերումի, արյան, հայրենազրկումի, ցեղասպանության հանցագից դառնալու եւ ցեղասպանություն հրահրելու, կարելի չէ, որ սևը քիզը երկար դեպի մեր քաղաքական եւ հանրային կյանքի մեջ։ Կալստյանի համաձայն ամբողջ ժողովուրդը կարելի չէ բահել այս բղձումին անպարոյական ուրացման եւ տավաճանության համագարկի մեջ, գա լուր ընդվզումի վիճակ, որ շատ հստակ է, նշեց պատգամավոր Լիլիթ Կալստյան։
Իր գարկին էջմիածինի մեջ լրակրողներու հետ հարցազրույցում ընթացքին հայ եղափոխական դաշնակցության անդամ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյան 3 մեկնաբանեց Փաշինյանի արտահայտությունները եւ ասավ. Պետք է կանխել Փաշինյանի հարցակումը վեհրանի վրա եւ չարդունել նման բան։ Փորձ մգադարեցին եւ դեսան, որ մարդիկ դապուխ եկան, հավաքվեցան եւ անոր համար իրենց հարցակումին ծրագիրը հետաձգեցին։ Անշուշտ կփորձեն, սակայն ժողովրդական բադը չարդուներ, որ մեր ինքնության սուներեն ամենեն կարևորը բղձվի, ըսավ Խաչատրյան։ Խաչատրյան նշեց, որ 3 թեմի առաջնորդ գալանավորված է եւ գենթացրե, որ Փաշինյան արդեն ճակատային հարցակումի գերտա։ Փաշինյանի զորությունը վարչական եւ իրավական համագարտներն են, դեսանք թե որոնք էին հովանավանքի մեջ գտնվողները, ըսավ Արթուր Խաչատրյան։ Հոյտա Շիրագի մարզային կոմիտեի ներկայացուցիչ ազգային ժողովի Հայաստան խմբակցության անդամ Մհեր Մելքոնյան թիմադեդյան կրառումով նշեց. Հայ արաքելական եկեղեցու թեմ վերջին շանին զավալող կորձընթացները այլևս չեն գտնար դիտվի իբրև մասնավոր նախաձեռնություններ կամ անհատական գարձիկներ։ Մենք կանգնած ենք պետականորեն համագարկված եւ վտանգավոր քաղաքականության առջեւ, որ իր բնույթով կնպաստի հայ ժողովրդի հոգեվոր ազգային եւ պատմական հիմերու դաբալումը։ Իշխանությունը վարչապետ Գոչեցյալին գլխավորությամբ գիտակցված եւ հետեւողական գայլերով գործե բարակտել հայ արաքելական եկեղեցին, հարվածել անոր հեղինակությունը եւ զայն զրկել հազարամյակներով սեվավորված համազգային իր աստծությունն նշեց Մելքոնյան։ Այս մեկը բարձրապես ներքին հանգստություն չէ։ Այս մեկը pedagogian դեմ առնված քայլն է։ Այս օրերուն մենք ագնալես կդառնանք թե ինչպես pedagogan համագարքի գարկը ներկայացուցիչներ իրենց վարկով եւ խոսքով բացահայտ լկտիություն եւ արհամարանք գարդահայտեն եկեղեցու եւ հոգեվորականներու հանդեպ։ Անոնք իրենց ամոթալի հրեդորապանությամբ եւ գործողություններով կփորձեն ստեղծել հաղորդությունը եկեղեցու ներս եւ հասարակության լայն խավերուն մեջ։ Մելքոնյան շարունակեց ասելով, թե կդարվածը վտանգավոր եւ անթույլատրելի ընթացք է, որ գրնա հասցնել ներազգային խոր բարակտումի եւ թույլտնել ազգային ինքնության հիմերը։ Հայ արաքելական եկեղեցու դեմ պայքարիլ փորձած ոչ մեկ իշխանություն կարողացած է հաղթանակ տանել։ Պատմությունը շատ թաժան գտնված է այն բոլոր առաջնորդներուն հանդեպ, որոնք փորձած են պայքարիլ իրենց ժողովրդի հավատքին, լեզուին եւ մշակույթին դեմ։ Նույն ճակատագիրը անխուսափելի երբով կսպասե նաև այս իշխանության, եթե ան չտատրեցնե այս վտանգավոր գործընթացը։ Եկեղեցին թարել շարունակ եղած է մեր ժողովրդի հոգևոր ամրոցը։ Ան գոյատևած է առանց բանակի, առանց pedagogian, առանց նյութական հզորության, որովհետև ունեցած է անսասան մեկ հնարան հայ ժողովրդի հավատքը եւ նվիրումը։ Այդ հավատքը չկարողացան գոդրել սուլտանները, ցարերը, բոլշևիկները եւ բռնադերերը։ Պիտի չկարողանան գոդրել նաեւ ժամանակավոր այս իշխանությունը։ Եկեղեցու դեմ մղվող կառուցչական եւ վարչական այս պայքարը ոչ թե վերափոխման նշան է, այլ վտանգավոր հագաբեդական մտածողության արտահայտություն։ Ան կհագասե մեր սահմանադրության եւ մեր pedagogan շահերուն, որովհետեւ գբարակտի հասարակությունը հոն, ուր պետք է միասնություն կոյանա։ Եկեղեցու դեմ կատարվող վտանգավոր այս քաղաքականությունը պետք է անհաբաղ դադրեցվի։ Պետական պաշտոնատարները, որոնք իրենց խոսքով կամ գործողությամբ ներգրավված են այդ գործընթացի մեջ, պետք է ենթարկվին պատասխանատվության։ Եվ եթե այս իշխանությունը շարունակի այդ ուղին, ապա կգրե ոչ միայն քաղաքական, այլև պատմական պատասխանատվություն իր ժողովրդի հոգևոր սյուները վտանգելու համար։ Հայ արաքելական եկեղեցին եղած է եւ կմնա հայության ինքնության անգոդրում հենարանը։ Այդ հենարանը գոդրել փորձող որևէ իշխանություն դատաբարդված է պատմական բարդության, գրեց Մհեր Մելքոնյան։ Քաղաքագետ Սուրեն Սուրենյանց թիմադեդյան կրառումով այսօր առավոտյան նշեց. Հովանավանքի երեկվան ճագիրդյալ բադարակին մասնակցեցավ զգալի օրեն ավելի քիչ մարդ քան նախորդ կիրակի։ Սակայն
Հանրային հետաքրքրության նվազումը ոչ թե ստապեցուց իշխանությունը, այլ դարձավ միջոց ավելի գոչտացնելու հակաեկեղեցական, հակասահմանադրական հերադորապանությունը։ Նիկոլ Փաշինյան երկրորդ անգամ լալով մասնակցեցավ գարկալույց հրճակված Ստեփան Ասադրյանի նախաբես դեր Արամ Քահանայի մատուցած վատարակին անով իսկ փաստացի երբով անդեսելով հայ արաքելական եկեղեցու կանոնակարգը եւ խախտելով բեդության աշխարհիկ բնույթի սահմանադրական սկզբունքը։ Ամենայն հայոց կաթողիկոսությունը անցյալ շաբաթ այդ գործողությունը որակած էր հոգեգործան նախասենություն ընդգծելով, որ այդ մեկը ոչ թե հավատքի դրսևորում է, այլ եկեղեցու բարակտումի եւ հոգեվոր գառույցի հանդեպ քաղաքական վերահսկողություն հաստատելու փորձ։ Փաշինյան դեսաուղերձով դարձյալ խոսեցավ Սուրբ Էջմիածնը ճագերդյալ ազատելու մասին իր քաղաքական հաշվարկը ներկայացնելով հոգեվոր նորոգման բառաբաշարով։ Իրականության մեջ այդ մեկը իշխանության լիազորության նոր աղբյուր գտնելու անհաջող փորձեմն է հանրային վստահության գորոստի հետևանքով։ Որևէ ողջմիտ իշխանություն բախելով հասարակական դիմադրության եւ վստահության անգումի պաստին գտածրեցներ նման վտանգավոր արգազախնդությունը։ Սակայն Փաշինյանի իշխանությունը գործե այլ դրամապանությամբ քաղաքական ցախողությունները փոխարինելով հոգեվոր նյութերու չարաշահումներով շարունակեց քաղաքագետ Սուրենյանց իր կարողի մեջ։ Հանրային բարակտումի պատկերասրահի գայանով Հովանավանքի բادرակին ուղիղ հերացակումը անոր ամենեն բացահայտ օրինակն է։ Պետությունը իր լրատվական աղբյուրներով ըսպաղած է ոչ թե հասարակության դերեկություն փոխանցելով, այլ պետական կառուցչությամբ եւ հասարակությունը բևեռացումի դնելով։ Ակնհայտ է, որ այս գործընթացը պիտի չսահմանափակվի խորհրդանշական հարակներով։ Փաշինյանի իշխանությունը հաջորդ հանգրվանին պիտի փորձե Սուրբ Էջմիածնը ներկայացնել իբրև հին համագարկի կենտրոն եւ արդարացնել ուժային ներխուժումը եկեղեցու դարածք։ Թիրախը նույնն է ամենայն հայոց կաթողիկոսը։ Եկեղեցու հանդեպ բռնաճնշումը գոչնչացնե պետության աշխարհիկ բնույթը եւ գվտանքե սահմանադրական հիմերը։ Փաշինյան կհաջողի միայն այն բարակային, եթե ինտիմությունը ներգրավի փախումներու մեջ, անով իսկ սնուցելով Փաշինյանի աբորինի ճնշումները ընդգծեց Սուրենյանց։ Սակայն եթե ինտիմատիվ դաշտը կարողանա ձևավորել այլընտրանքային օրագարկեր, միավորել հասարակությունը եւ Փաշինյանը մեգուսացնել իր հակասահմանադրական հաջահիջի մեջ, այս գործընթացը կվերածվի իշխանության քաղաքական վախճանի։ Եկեղեցին իր բայկարը պետք է տանի ոչ թե թիմային հագահարվածի, այլ ժամանակի եւ դարազության մեջ։ Անոր հաղթանակը կարելի է զուսպ արժանապատվությամբ, անհամաչափ քայլերով, հասարակության հետ արդյունավետ երկխոսությամբ եւ ներքին վերապոխման միջոցով ավելցուց քաղաքակետը։ Աշխարհիկ պետության գործանումը գսկսի ճիշտ այն բահուն, երբ իշխանությունը իրեն գվերաբահե որոշելու, թե ով է ճագերդյալ իսկական հավատացյալը։ Այդ սահմանը անցած իշխանությունը այլևս չի կրնար պաշտպանել ոչ հավատքը, ոչ ալբեդությունը։ Փաշինյանի նախաձեռնածը ոչ թե հոգևոր շարժում է, այլ պետական հիմնարկներու կանտումի գործընթաց եզրակացուց քաղաքագետ Սուրեն Սուրենյանց։ Հարկելի ունգընտիրներ, վանացանի եթերով եւ թիմադերի եչով ներկայացուցինք հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ Սեզի եդեին Սանի աղոթավանատալին եւ Գրիգորը։ Մնացեք միշտ վանացանի ունգընտիր։